au și mă ajut și la zona Կանաց կոոպերատիվը մեր կոոպերատիվը դասի պահանջական ծածկած մի հատ է շապուկ ու ջերմ ցանկը պեսից ծառայում ծածկնայ ծածկը մի հատ է շապուկ ու ջերմ ցանկը պեսից ծառայում ծածկնայ ծածկը մի հատ է շապուկ ու ջերմ ցանկը պեսից ծառայում ծածկնայ ծածկը մի հատ է շապուկ ու ջերմ ցանկը պեսից ծառայում ծածկնայ ծածկը մի հատ է շապուկ ու ջերմ ցանկը պեսից ծառայում ծածկնայ ծածկը մի հատ է շապուկ ու ջերմ ցանկը պեսից ծառայում ծածկնայ ծածկը մի հատ է շապուկ ու ջերմ ցանկը պեսից ծառայում ծածկնայ ծածկը մի հատ է շապուկ ու ջերմ ցանկը պեսից ծառայ
Օրինակ դուք ինչով եք զբաղվում առօրյա? Նորմալ օպերացիոն, ես օպերացիոն նախագահն եմ։ Զբաղվում ենք բանջարաբոստանային կուլտուրաների մշակումով։